Պարոն Վերջյան, տպավորություն է, որ դուք խոսում եք քաղաքացիների մասին և այդ քաղաքացիները երևի թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն, որովհետև մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Եվ մենք էլ ենք խոսում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին, ուզում եմ նաև նենց նստենք, որ սենց դեմքով տեսնենք իրար։ Եվ հետևաբար, երբ որ խոսում ենք քաղաքացիներին տված խոստումների մասին, կապ չունի, ձեզ ընտրող քաղաքացիներն են, թե ձեզ դեմ քվյարկող քաղաքացիներն են, նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պահանջի իրավունք ունեն ձեր խոստումների կատարման մասով։ Առավել սուր հարցադրումներ, այո, պետք է հնչեցնեն հենց ձեր ընդդիմադիրները, ձեր ընդդիմախոսները, որովհետև եթե դուք խոստում եք տվել, դրանով քվե եք ստացել ու հետո այդ խոստումը դրժել եք, դա ամենաշատ, այո, պետք է հենց բարձրաձայնի ձեր ընդդիմախոսը, ձեր ընդդիմությունը, որպեսզի ցույց տա ժողովրդին, թե ոնց են խաբվել։ Սա պարզ տրամաբանություն է, կանոն է։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք քաղաքացիների մասին, կամ դուք երբ որ պարոն Ռուստամյանի հարցին պատասխան ասում եք, դուք կապ չունեք քաղաքացիների հետ, զարմանալի թե ինչ չափանիշներով եք այդ տարբերակումը դնում։ Երկրորդ դիտարկումը վերաբերում է հետևյալին. տպավորություն ստեղծվեց ձեր պատասխանների մեջ, որ Արցախի կորստի մասով դուք բացարձակ կապ չունեք և միակ մեղավորները այն չարամիտներն են, որոնք որ 30 տարի կառավարում էին կամ, չգիտեմ, չլսելով ձեզ տարան կործանման։ Ես ուզում եմ հիշեցնել, պարոն Միրզոյան, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրող Նիկոլ Փաշինյանը փաստացի մինչ այդ օր հայտարարում էր, չունեմ նման լիազորություն Արցախի անունից հանդես գալու, փաստացի Արցախի վերահսկողության, Արցախի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող տարածքներն էր հանձնում։ Այո, նոյեմբերի 9-ով Արցախի վերահսկողության տակ, Արցախի Հանրապետության, Արցախի Սահմանադրությամբ ամրագրված, Արցախի ինքնիշխան հսկողության տակ գտնվող տարածքներն էր հանձնում։ Մոռացել եք երևի դրա մասին։ Երկրորդ, Արցախի Հանրապետության որպես և Արցախի ժողովրդի պաշտպանության հանձնառությունը ստանձնել էիք դուք, և այդ խոստումը կար նաև 21 թվականի նախընտրական ծրագրում, կառավարության ծրագրում, դեօկուպացիայից սկսած ավարտված ճանաչման գործընթացով։ Սրանք մեր խոսքերը չեն եղել։ Այնուհետև նշաձողը իջեցնելու հեղինակը ով էր, մենք ենք, Նիկոլ Փաշինյանը, ձեր քաղաքական թիմը, ձեր քաղաքական թիմն էր, որ շրջափակված ցեղասպանության ենթարկվող ժողովրդի մասով հայտարարվում էր, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող միջամտել և ընդեղ չի սպառնում ֆիզիկական ոչնչացում։ Գուցե բառը ուղիղ այդպես չէր, բայց տրամաբանությունը նա էր, որ չի վտանգվում քաղաքացիական բնակչությանը, վտանգ չի սպառնում այս ֆորմատով համարյա։ Եվ ամենասարսափելին իշխանությունը և Հայաստանը ներկայացնելու մանդատը ձեր ձեռքում էր։ Ոչ մի ընդդիմություն, ոչ մի այլ քաղաքական ուժ չուներ այդ մանդատը։ Դուք պետք է քայլեր ձեռնարկեիք։ Եվ հիմա էլ այդ վիճակը։ Հիմա երբ որ Արցախը հայաթափված է, ցեղասպանված է Արցախի ժողովուրդը, երբ որ հայկական ժառանգությունը ոչնչացվում է ամեն օր, դուք ունեք այդ մանդատը, ի՞նչ է կարել այդ մանդատով, ինչպես եք պաշտպանել Հայաստանի, Արցախի և հայ ժողովրդի ժառանգությունը։ Եվ սա արդեն նաև որպես հարց, 2023 թվականին այս ուղղությամբ ի՞նչ քայլեր են արվել
կոնկրետ սկսած մշակութային, կրոնական, մեր ազգային արժեքները ոչնչացնելը պաշտպանելուց ավարտված Արցախի ժողովրդի սեփական հայրենիքում վերադարձի իրավունքի ապահովման տեսակետից ինչ կոնկրետ քայլեր են արվել։ Մյուս դիտարկումը, Տիկին Վարդանյան, թեև դուք օգտագործեցիք եւ գնահատականներ եք հնչեցնում մեզ բոլորիս, այդ թվում նաեւ կառավարության նախկին անդամներ, ներկայումս ազգային ժողովի պատգամավորներ, հանդիսացող անձանց եւ հատկապես կառավարության անդամների մասով եմ ուզում անդրադառնալ։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ եւ մեր սիրելի հայրենակիցներին, որ եթե այդ հանցավորության մեջ մեզ մեղադրում եք, որը ես մերժում եմ եւ չեմ ընդունում, ուրեմն այդ մեղադրանքը նաեւ ձեր լուսավորի հորն էլ է վերաբերվում, Գևորգ Վարդանյանին, ով երկար տարիներ ԱՅՈ կառավարության անդամ եղել եւ հենց այն թեժ ժամանակահատվածում, ինչպես այդ բնապահպանության նախարարը կամ գյուղատնտեսության նախարարը եղել է արտաքին հարաբերությունների մեջ, հա, կառավարության անդամ, ի՞նչ տարբերություն։ Բայց ես պարոն Վարդանյանի գործունեությունը իսկապես շատ բարձր եմ գնահատել եւ գնահատում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պաշտպանության տեսակետից։ Եվ ես չեմ կարծում, որ նման գնահատականերով եւ այդ գնահատականների հիման վրա անցյալը մերժելով, ուրանալով մենք կարող ենք լավ ապագա կառուցել, բացարձակ ոչ, կամ նույն կառավարություններին հիմնականում աջակցող Գուրգեն Արսենյանը, որ հիմա նստած է որպես մեծամասնության պատգամավոր, կամ Խաչատուր Սուկիասյանը, որ 90-ականներին մեր աջակցում, այսինքն դուք երբ որ գնահատականներ եք հնչեցնում, մի հատ սենց պատկերը նայեք էլի, չեք նայում պատկերը, դուք մենակ ելնում եք այս պահի դրությամբ ձեր եղած կարգավիճակից։ Հիմա մի քանի հարց էլ, պարոն Մերզոյան, առաջինը այս մակարդակի հարցեր ցարտ։ Առաջինը Հայաստանի Հանրապետության պետական սահմանի մասին օրենքի համաձայն ասում է, որ պետական սահմանը որոշվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի Հանրապետության օրենքով։ Խնդրեմ, որպեսզի ասեք, ո՞րն են այն պայմանագրերը, որոնք հիմք դրեցիք, հիմքում դրեցիք եւ ասեցիք, այ կա վավերական պայմանագիր եւ սահման որոշեցիք, օրինակ Տաուշի մարզում։ Երկրորդ հարցը, հիմա դուք որպես մի քաղաքական թիմի անդամ, ով այս կառավարության ծրագրի հեղինակն է, պատասխանատուն է եւ հաշվետուն է, այս ծրագրի արտաքին հարաբերությունների բլոկում գրված եւ չարված կամ հաճախ նաեւ հակառակը արված գործերի համար ինչպիսի պատասխանատվություն եք պատկերացնում, այդ պատասխանատվությունը պետք է վրա հասնի 5 տարի ավարտով, թե ընթացքում, օրինակ, եթե դուք ինքներդ գնահատում եք, որ չէ, սխալ է գրված եղել, տարբեր պատճառներով, օբյեկտիվ, սուբյեկտիվ, աշխարհակաղակական, հեչ կապ չունի, արդյոք ավելի ազնիվ չէ, որ այդ ընթացքում ասեք, ժողովուրդ, սխալ ենք արել, դրա համար մենք հենց հիմա դնում ենք եւ գալիս ենք ձեզ ասենք, որ ժողովուրդ, էս պատճառներով ինչ որ գրել ենք, սխալ է եղել, այդպես չի, թե պտի սպասել 5 տարին, 5-րդ տարին գա, չգիտեմ արդեն ինչ կմնա, չեմ ուզում այնպես բարերը օգտագործել, որ հետո չմեղադրեք, չասեք, որ օգտագործում եք համանման լեքսիկոնները, այն դեպքում, երբ որ իմ խորին համոզմամբ հենց իշխանության ներկայացուցիչների լեքսիկոնն էլի արժեքորեն համընկնում մեր արտաքին հակառակորդների, թշնամիների լեքսիկոնի հետ։ Եվ արդյոք տրամաբանական չէ, որ հենց այս փուլում դա պետք է իրականացվի, հրաժարումը այս փուլում պետք է իրականացվի, արդյոք տրամաբանական չէ։ Շնորհակալ եմ։ Պարոն Մինասյան,
Իսկապես ուրախ եմ ես խոսակցության համար, ես առաջարկում եմ ավելի խորանանք, հա, տենց առանձին ծաղիկների կամ պտուղների մասին, ոչ ենքան դրա մասին խոսենք, այլ եթե հնարավորություն ենք կամ ձևաչափ թույլ է տալիս, ավելի արմատական, ավելի խորը շերտերում մեղած գործոնների մասին խոսենք, ի վերջո այդտեղից ամեն ինչ ծագում։ Ես խոսում եմ ընդհանուր հայ քաղաքական մտքի մասին։ Այո, դժբախտաբար 30 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում չձևավորվեց, չեղավ, չզարգացավ, չնայած առանձին նշաններին, այն էլ ոչ ամբողջական, հատվածական նշաններին, այն քաղաքական միտքը, որը կերաշխավորեր կամ գոնե որպես ուղենիշ կսահմաներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ Հայաստանի Հանրապետության անկախությունը, տնտեսական բարգավաճումը եւ այլն։ Հետ նայելով ես կարծում եմ, որ այո, մի մեծ հանրային մոլորության մեջ ենք եղել բոլորս, թակարդի մեջ, ծուղակի մեջ, չգիտեմ, շղթաներով, քիչ առաջ տարբեր բառեր օգտագործեցինք, եւ բոլորս ունեցել ենք մտածելակերպ, որ այս կամ այն կերպ, այս կամ այն փուլում եւ նույնա վատ արդյունքներով էր ավարտվելու։ Հիմա դուք ասում եք, դուք մի բան եք գրել, մենք էլ ենք է դրա մաս, ես անձամբ եղել եմ այդ մտայնության մաս երկար ժամանակ։ Բայց ես կարծում եմ ազնիվը ասել, որ ես ինչ բաները ստիպում են հետ նայել, վերաիմաստավորել և արդյունքում այո, ես ա ճիշտը։ Ազնիվը նաև, պարոն Մինասյան, կարծում եմ, նայել ու ասել, չէ, ես նայեցի, բայց ես մեկա շարունակեմ տենց մտածել։ Գիտեք ինչ ազնիվ չի, իմանալ, որ այդ սխալ է, այդ մոլորությունն է, այդ անազատության տանող բանա, ճանապարհը, եւ միևնույնն է շարունակել պնդել, որ ճիշտ է դա։ Հիմա նշաձող եք, չէ՞ ասում, երբ որ մենք ոչ լավորից հանգեցինք այն եզրակացության, որ նշաձողը Ղարաբաղի հարցում պետք է իջացնել, եւ խոսեցինք այս մասին բարձ, պարզ, մեզ ոչ մի ինչ փորձեցին, կամ դուք օրինակ ձեր քաղաքական ուժը Երևանում, Ստեփանակերտում, ոչ մեն չփորձեցիք լսել ինչ ենք ասում, այլև բռնեցիք, բանաձև ընդունեցիք Լեռնային Ղարաբաղի խորհրդանում ծովից ծով Լեռնային Ղարաբաղի մասին մոտեցում ա, բան չասեցի, բայց դա հանգեցնում ա հաջորդ աղետին, հաջորդ աղետի դեպքում, երբ որ արվում ա երկխոսության կոչ, դուրը շխկացնելով մերժվում է այդ կոչը, դա հանգեցնում է հաջորդ աղետին։ Ինչ որ մարդիկ այս փուլում ասում են հլը մի ոպե ինչ որ բան ոնց որ սխալ են կանում, ինչ որ մարդիկ շարունակում են նույն համառությամբ գնալ դեպի անդունդը, դեր կարանք վերլուծեն, գնահատենք ով ազնիվ, ով հասկանալով, ով չգիտակցելով եւ այլն, բայց ինչ որ մի խումբ համառորեն գնում է դեպի այդ անդունդը։ Հիմա դուք մեղադրում եք այն մյուս խմբին, որ ասում է հլը մի ոպե ժողովուրդ, այդ ճանապարհը, ահա մենք էլ էինք գնում, ճիշտ էր, սաղը ստենց էինք մտած, բայց այդ ճանապարհը հիմա հասկանում եք, որ անդունդ է տանում։ Դուք ասում եք, ինչի եք բանան, հրաժարվում մեր սրբազան անդունդային ճանապարից, այդ ամերը, գնանք, ցեղասպանվենք, հետո սենց խփենք ծնկներիս, անընդհատ ասենք, անարդար մարդկությունը եւս մեկ անգամ հանդուրժեց հայոց ցեղասպանությունը, կարող անենց անենք, չլինի այդ ցեղասպանությունը։ Ես սրա մասին եմ խոսում, ինչ որ հատվածական հարց եք դա, ասում եք, վերադարձ Լեռնային Ղարաբաղ արցախահայերի, գիտեք ինչն է անազնիվ, որ մենք ասում ենք մեր տեսլականը, եւ ըստ այդմ կարանք քննադատվենք, չքննադատվենք, ողջունվենք տարբեր քաղաքական ուժերի, մարդկանց, քաղաքական հատների, քաղաքացիների կողմից։ Դուք չեք ասում ձեր տեսլականը, որ ասում եք վերադարձ Լեռնային Ղարաբաղ, կարակ ասեք, խնդրում եմ, էլի շատ եմ խնդրում, մարդկայնորեն բոլորի հարցերը խնդրում եմ մանրամասնել, թե դուք ինչ նկատի ունեք Լեռնային Ղարաբաղ վերադարձ ասելով, մասնավորապես կենտրոնանալով հետևյալ նրբերանգների կամ ենթակայլերի կամ քայլերի վրա։ Ինչ պայմաններում ենք ուզում, որ եւ որպես պատասխանատու քաղաքական ուժ առաջարկում, օրինակ դուք, որ Լեռնային Ղարաբաղի հայերը վերադառնան, արդյոք դա այն պայմաններն են, որը պատրաստ է եւ առաջարկում է պաշտոնական Բաքուն, այսինքն
գիտեք, նարատիվը մեծ հաշվով, ես էլ չեմ նյուանսները հանած, մեծ հաշվով նույն օրենքներ, նույն միջավայր, ինչպես մյուս տեղերում ապրող ադրբեջանցիների համար։ Մի ոպ էլի։ Թե դա ինքնավարությունը Ադրբեջանի կազմում, թե դա անկախ Լեռնային Ղարաբաղը, դուք ինչ եք ուզում առաջավ, եթե դա անկախ Լեռնային Ղարաբաղը կամ այն ստատուս քվոնա, որը կար 2019 թվականին, դուք հասկանում եք, որ դա և պատրաստ եք արդյոք դա անել օրինակ առնվազն 4000 զոհի գնով, դուք առաջարկար եք հանրությանը, դուք մեզ քննադատում եք, լավ եք անում, ձեր իրավունքն է, բայց դուք ինչ եք առաջ, դուք առաջարկում եք պատերազմ, թե ոնց որ ձեր հերթական վարչապետի թեկնածուն ասում է զինվորականները պիտի մեռնեն, բայց եթե իրանց գործն է, ու շատ բառացի չէ, բայց մեծ հաշվով չեմ նենգափոխում իմաստը, էդ էլ է մոտեցում, բայց այդ դեպքում ոնց եք ասում, որ մեր հալա 4-ը քիչա, մի 1000 է ձեր կողմից եք ավելացնում, 5000 զոհ տվեցինք, դուք դրա համար մեղավոր եք, մի հատ կարա կողմն որոշվեք, հիմա պետքա զոհվել և տարածքներ գրավել, թե պետքա չզոհվել, մի հատ չի բռնում էլի, ես չեմ հասկանում առնվազն։ Ատենց։ Հա, ինձ սահմանազատման պայմանը կոնկրետ հարց տվեցիք, որպես էլի կոնկրետ հարցից չխուսափեմ, կարծում եմ, որ այդտեղ թող իրավաբաններ ասեմ, բայց ես ոնց հասկանում եմ, ասում եմ, որ վերջնական արդյունքում Հայաստանի Հանրապետության սահմանները որոշվում են միջազգային պայմանագրով, այո, սահմանազատման գործընթացը, որ գնա, վերջում պետք է լինի պայմանագիր, որտեղ երկու կողմ պետք է ստորագրեն սահմանի նկարագրություն, սահմանազատման արդյունքները. Եթե դա հիմքի է առումով, թե ինչը պետք է ընդգծ լինի սահմանազատման հիմքում, ապա ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր միանշանակ դիրքորոշումն է, որ սահմանազատման գործընթացը պետք է լինի միայն իրավական, անխոցելի իրավական հիմքով փաստաթղթերի իման վրա և այդպես էլ եղել ա, են կտորը, որը որ սահմանազատվել ա։ Պարոն Նժեր, հերթով կա, վերջից կա, ուրեմն օրենքի հստակ ձևակերպումը հետևյալն է, պետական սահմանը որոշվում է, այնքան որոշակի ես որոշվում է բառը, որ թույլ չի տալիս որևէ կերպ մեկնաբանել, որ կարող ենք մենք, չգիտեմ, ելնենք ինչ-որ սահմանազատում անենք, սահմանագծում անենք, հետո գանք որոշենք, սա սկիզբն է, նախասկիզբն է, եթե կուզեք իմանալ, որը պետք է հիմք հանդիսանա սահմանազատման համար, այսինքն թղթի վրա քարտեզ գծել և հետո նոր սահմանագծում իրականացնել, այսինքն տեղում այդ սահմանը տեղադրել, տեղորոշել։ Եվ ամբողջ օրենքը ես տրամաբանության մեջ է դրված, ու ես ամբողջ օրենքը միջազգային իրավունքի լավագույն սկզբունքի վրա է նաև կառուցված։ Ավելին, մենք բազմից հայտարարություններ արել ենք այս մասով, որոնք են համարվում միջազգային իրավունքի տեսակետից մեր կարծիքով և միջազգային փորձով լավագույն ձևերը, լավագույն մեթոդաբանական ցուցումներ է ունավ ԵԱԿ-ը մեթոդաբանական քարտուղարության մեթոդաբանական աշխատանքի հիման վրա, և առաջարկել ենք նաև, որ չիրականացնել բաներ, որոնք նաև միջազգային իրավունքի տեսակետից վիճահարույց են դառնալու, ավելի նույնիսկ այն գիծը, որը կարող էր միջազգայինում բանակցային առիթ դառնալ, ես ուզում եմ վերահաստատել միտքը, ոչ թե ռազմական գործողությունների առիթ, այլ բանակցությունների առիթ, դիվանագիտական հարաբերությունների կառուցման առիթ, որի շորջ, ինչպես դուք սիրում էիք կրկնել, միջազգային լայն կոնսոլիդացիա կարող էր ապահովվել։ Հիմա կգամ այդ չթողելուն։ Ես հիմա խոսում եմ հենց այն մտքի մասին, որ այս սահմանագծման և սահմանազատման թեման
կարող էր այո միջազգային լայն կոնսոլիդացիայի հիման վրա, միջազգային ձևաց չապով բանակցային գործընթացում ոչ թե ռազմական գործողությունների, այլ բանակցային գործընթացում դառնար կարևորագույն հիմք, եւ որով չվնասվեր առնվազն, հիմա չվնասվեր Հայաստանի Հանրապետության շահերը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Այստեղ է, որ դուք բացարձակ չլսեցիք մեզ, անտարբերության մատնեցի կամ համարեցիք, որ չէ, սա պատերազմ տանող ճանապարհ է եւ այլ եւ այլն։ Բազմիցս մենք փորձել ենք նաեւ հայտարարության նախագծերով հանդես գալ, նույնիսկ առաջարկել ենք առանձին քննարկումներ այդ հայտարարության նախագծերի շուրջ։ Մենք ստացել ենք ձեր մերժումները, կոշտ մերժումները, Արցախ բարի հրաժարումը, այն ժամանակ, երբ որ դեռ հիմա արդեն ձեր ասած չապանիշներին համապատասխան, իբր մենք մերժել ենք կամ չենք լսել ձեզ նշաձողի իջեցում արտահայտությունը եւ ձեր ձևակերպման արդեն երկրորդ անգամ եք ձևակերպում ամենայն դեպքում դալիջում եսօր ծովից ծով Լեռնային Ղարաբաղի մասին։ Ես չգիտեմ, եթե սա այնց պատկերավոր եք ուզում ասել այս արտահայտությունը, ապա ես չգիտեմ, թե դրա չափազանցությունը որն էր, երբ որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հրճակվելով միջազգային իրավունքի լավագույն սկզբունքներին համապատասխան հետամուտ էր եւ Հայաստանի Հանրապետությունն էլ հանձնառու էր աջակցել ու դառնալ առաջամարտիկը ճանաչելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Վերջը դուք եկաք իշխանություն, տեսանք ինչ եղավ, ցավոք սրտի, բայց Եվ այդ տեսակետից, եթե մենք խոսում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության նախորդ ժամանակահատվածում, մինչև 2018 կամ 19 թվականը տեղի ունեցած զարգացումների մասով, սա մի առանձին լուրջ թեմա է, որը որ ենթադրում է ոչ միայն միջազգային բանակցային ոչ փաթեթի ճշմարիտ ներկայացում, ինչպես դուք եք ասում, եթե ինչ-որտեղ սխալ կա, ապա ընդունենք եւ շտկվենք, շտկենք այդ սխալը, բայց ոչ թե ընդհանրապես հրաժարվենք։ Այն ինչ դուք անում եք, այն ինչ Նիկոլ Փաշինյանը անում է, հրաժարումն է բոլոր այն ձեռքբերումներից, որոնք որ եղել են։ Հիմա անդրադառնամ վերադարձի իրավունքի ձեր կողմից կոնկրետ հնչեցված հարցին։ Իհարկե դուք չպատասխանեցիք, թե ի վերջո դուք ինչ եք արում կամ ոնց եք պատկերացնում։ Ես խնդրեմ, որպեսզի անդրադարձին անդրադարձի ժամանակ անպայման նշեք, դուք ոնց եք դիտարկում վերադարձի իրավունքը։ Մենք դիտարկում ենք եւ դրա վերաբերյալ հայտարարություն է արվել, մենք դիտարկում ենք շատ պարզ միջազգային իրավունքին համապատասխան ոչ թե ռազմական գործողությունները առաջ մղելով, եւ խնդրում եմ չխեղաթյուրել մեր մտածումները։ Սա այո նորից միջազգային լայն կոնսոլիդացիայի հնարավորություն է, այս գաղապարը, վերադարձի իրավունքը պաշտպանվում է գրեթե բոլոր առաջադեմ երկրների կողմից, որոնց մեջ ես անշուշտ չեմ մտցնում Թուրքիան, ես մտցնում եմ եվրոպական երկրներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, տարբեր այլ աշխարհակաղակական ազդեցություն ունեցող երկրներ, որոնք որ այո վերադարձի իրավունքը պաշտպանում են, եւ դրա վերաբերյալ նույնիսկ հայտարարում են։ Հիմա պայմանները, այո, միջազգային իրավունքի եւ երաշխիքների ներքո Արցախայությունը, Արցախի ժողովուրդը հետ վերադառնալու իր հայրենիքում, իր պատմական արմատներով իր հայրենիքում ապրելու իրավունք պետք է ունենա, այն երաշխիքներով, որ որոշակի ինքնավարության աստիճան պետք է լինի։ Չի կարող անխուս սա ի՞նչ Լսեք, պարոն Միրզյան, դուք ասում եք ինչ ինքնավար, դուք ինքնավարությունը ասել եք, որպես իշխանություն տարել եք այդ գիծը, պետան էիք, կարացակ, ոչ, որովհետև կգրվի հայտնի պատմությունը այս դեպքում, ցավոք սրտի, վատ Վախճան է ունենում։ Այսինքն բոլոր դեպքերում է կգրվի պատմությունը վատ Վախճան ունենում այդ հայտնի շրջանակներում։ Հիմա դուք ձեր իշխանության չարացը կամ հակառակ բանը բերում, բարդում եք ընդդիմության վրա, նորից շարունակում եք, ասում եք մենք հայի
միատել միտք ասեցիք հայեցման հետ կապված, ես, ինչպես? Ես ծավում եմ, իսկապես ծավում եմ, որ քաղաքական ներկա կարծ շահը նաև մթագնում է մարդկանց միտքը, հոգին, խիղճը, ազնվությունը, այսինքն դուք հայեղափոխական դաշնակցությանն եք ասում ինքնահայեցման մասին, պարոն Մերզոյան, հայ դատի նվիրյալ մարդիկներին եք ասում, Արցախի ազատագրման, հայրենիքի բոլոր ժամանակներում ազատագրման համար իրենց կյանքը նվիրաբերած մարդկանց է կասում ինքնահայեցման ճանապարհ անցնել։ Ես ուզում եմ իսկապես թացը չորից մի հատ տարբերենք, էլի։ Այսինքն, եթե մենք խոսում ենք ոչ թե ռոպեական քաղաքական շահի տեսակետից, այլ խոսում ենք առհասարակ Հայաստանի Հանրապետության որպես ազգային, պարոն Խաչատրյան, թող լսի, պարոն Մերզոյան, եթե մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության որպես ազգային պետության, աշխարհի ազգերում իր դիրքը, տեղը ունեցող և պետականություն առաջ մղող պետության մասին, արդյոք ինքնահայեցում չի, երբ որ դուք արմատներին ես անպայման կապված, արմատներից ես սնությունը ստանում, քո պատմությամբ ես նաև թրծված բոլոր դժբախտություններն ու հաջողությունները կարողանում գնահատել և առաջ նայել։ Այսինքն ցեղասպանության ուրանալը, մոռանալը կամ մեր պապերի, մեր ժառանգների ժառանգությունը թողնելը, հեռանալը, դա առաջադեմ է, թե ավելի լավ է կառուցել քաղաքականությունը այնպես, որ դրանք մշտապես պաշտպանված լինել։ Եվ ավարտելով խոսքս, իսկապես ես, եթե չունեք այդ հայտարարությունը, կուղարկենք մենք ձեզ, որ ինչպես ենք մենք պատկերացնում, ամբողջական մի փաթեթ է վերադարձ իրավունքը, և դրա շրջանակներում, եթե օրինակ կուզենակ քննարկում, պատրաստ ենք էլի քննարկել, որևէ խնդիր չկա, ուղղակի խնդրում եմ ձեզ եւս մեկ անգամ, որ դուք հստակեցնեք Արցախի ժողովրդի ճակատագիրը, ինչպես եք դուք որպես արտաքին գործերի նախարար, որը մի քանի սուր ելույթներ ունեցավ միջազգային ամբյոնում և միջազգային ընկալման տեսակետից լավել ընդունվում էր, մինչև այն պահի, երբ որ Նիկոլ Փաշինյանը հակառակ ձեզ, ինչպես ինքն է ասում, քուանշեց ձեզ, և դա էլ օգտագործեցին միջազգային ցավոք սրտի ասիաներում մեր թշնամիները, և այդ տեսակետից արդյոք մենք ունենք, դուք ունեք ավելի ճիշտ մեխանիզմ, հնարավորություն այս հարցերը միջազգային ասպարեզում պահելու համար։ Էլ չեմ ուզում անդրադառնալ այն մյուս հարցին, թե ինչ քայլեր է իրականացվում Ադրբեջանի միջազգային պատասխանատվության կանչելու ուղղությամբ։ Պարոն Մինասյան, ասում եք շարունակենք, զրուցենք, հանդիպենք այդ հարցերի մասին, մեծ սիրով, ես միշտ մեծ բավականություն եմ ստանում և կարևոր եմ գործեմ համարում այն դրվագները կամ այն պահերը, այն միջավայրերը, որտեղ մենք կարողանում ենք քննարկել մեր երկրի համար կարևոր լրջագույն խորքային գործընթացներ, իհարկե միշտ չի ցավոք այդպիսին առատիվ հնչում, դրա փոխարեն երբեմն լսում ենք ընդդիմության առաջնորդներից, որ այս կառավարությունը Թուրքիայից էլիտար զորքեր ա բերում, որ մեզ ինչ անի, ձերբակալի, դուք էլ կողքը կանգնած, լրջության կամ ադեկվատության բանը, այսինքն պետք է հասկանալ ինչքան են լուրջ են բաները, որ մենք խոսում ենք, թե անլուրջ, բայց կոնկրետ այս մի դրվագով ես ինչ որ ուզում էի լսեցի, ասում եք Ղարաբաղի ինքնավարություն, Լեռնային Ղարաբաղի, Արցախի ինքնավարություն, հրաշալի է, բացի նրանից, որ դուք դա հիմա ասում եք այն պահին և այն պայմաններում, երբ որ Լեռնային Ղարաբաղում այլևս հայ չկա, երբ որ Լեռնային Ղարաբաղում հայեր կային, և մենք առաջարկում ենք իջեցնել նշաձող անկախությունից և խոսել այդ տեսակ հարցերի մասին, մեզ ասում էին բան, ինչ է, էլ դավաճան, թրքաբարո, թուրք, պիղծ, ես իմ, մի րոպե, երբ որ մենք ասում էինք երկխոսություն,
դուք այո, բանաձև եք, ասմեք արդար էր, ինչներ է տես սխալ գրած, ես ասում չգիտեմ, կարող ամբողջը ճիշտ էր, վերջը ինչ եղավ։ Եթե մենք ամեն անգամ նու վերցնում ենք նույն բառամթերքը, նույն գործելավոճը, գնում հակնում ենք նույն պատին, կարող մի բան սխալ ենք անում։ Սրա մասին է խոսքը։ Ինքնահայեցումից, ինքնավերլուծություն, ռեֆլեքսիայից ասեցի գրաշնակության մասով, եթե տեսագրվում ա, չէ, թե հետակ նայեք, ես ընդեղ ասում եմ առանձին դրվագներ եղել են իհարկե, ես չեմ կարող չհիշել այն շատ կարևոր աշխատությունը, գրված շատ հեղինակավոր դաշնակցության անդամի կողմից, որի վերնագիրն է դաշնակցությունն այլևս անելիք չունի, օրինակ, սա հրաշալի ինքնահայեցման դրսևորում ա, ոնց կարաս չհարգես, չճանաչես։ Եվ ակնած չէ, կա, բայց ընդեղ դաշնակցությունից բացի հայ կա, հեղափոխական կա, չգիտեմ, վերջ դա որ երկրի ինչն ա հեղափոխում, ինչը, ես էլ եմ մոլորվել, դուք հիմա ինչ եք ուզում, դուք մի քանի ամիս առաջ ինչի տենում եք, բաներ կա, դուք էլ եք ուշ հասկանում, մենակ մեզ եք մեղադրում ուշ հասկանալու մեջ, բայց դուք ինչի՞ չեք շուտ հասկանում, որ կարելի ինքնավարություն ասել։ Դուք իրավունք չունեք արձագանքի, ձեր արձագանքին, իմ արձագանքին։ Թող մնա օդում կախված, էլի կշփվենք, եթե թուրքական էլիտար զորքեր չբերենք ձեզ ձերբակալելու, այսքանը։ Շնորհակալություն, Տիկին Սոնա Ղազարյան, համեցեք։